Okay. The last one on this page is the appeal to consequences. Ասաջում վերջինը այն է, երբ որ դիմում ենք հետևանքներին, Once again, talking Okay, about okay. consequences հետևանքների մասին խոսելը, is not bad. վատ չէ, What we're talking about here is when people խոսք գնում է նրա appeal մասին, to false consequences. երբ մարդիկ սխալ հետևանքների If you մասին do են this, this խոսում, will be the result. եթե սան է, սա կլինի հետևանքը, No, that result probably won't happen. այդ հետևանքը հավանաբար չի But they լինի, want to convince you to do something. բայց or իրենք think ուզում են something համոզեն, որ դու մի բան անես կամ based on ձև consequences. մտածես, ըստ դրա հետևանքների, Oh, հա, if you don't agree with me, եթե իմ հետ համաձայն չես, then, I might just have to fire you. կարող ես քեզ դուրս անեմ, վռնդեմ, When in reality, that boss իրականում can't fire you. շեֆը չի կարող Only քեզ his դուրս boss can անի, fire you. միայն իր շեֆը կարող քեզ դուրս անի գործից, ինքն այդ հետևանքը չի կարող լինի, Or sometimes you have parents will use this. կամ երբեմն ծնողներն են False օգտագործում, threats or false consequences. սրանք սխալ ուրեմն սպառնալիքներ են You կամ do that again, մի անգամ I'll այդպես take all your toys. բոլոր խաղալիքները կվերցնեմ, ու զիբիլը կգցեմ, Are they really going to take all the toys and throw them in the trash? իրոք այդպես կանեն, No. չէ, If you do that again, եթե I'm կրկին going to անես, spank you. կհարվածեմ քեզ, And the mom says that 20 times. in a row. մաման 20 անգամ անում, մի հատ էլ արեցի, The kids know there's not going to be any consequence. ու երեխան արդեն իմանում որ ոչ մի հետևանք չի լինի, Now we learned with our kids, if you promise consequences, there have to be consequences. մեր երեխեքից սովորեցինք, եթե դու խոստանում ես որ ինչ-որ բան կլինի, ուրեմն They're պետք է appealing լինի, to consequences that will never happen. բայց իրենք դիմում են մի հետևանքների, որ երբեք էլ տեղի չեն ունենա, We even have crazy things in America. նույնիսկ այսպիսի խենթ բաներ ունենք Ամերիկայում, Parents will tell their kids, մարդիկ ասում են իրենց երեխեքին, if you don't eat your vegetables, եթե շուտես ուրեմն բան you'll never բանջարեղեն, get big and strong. երբեք չես մեծանա, ուժեղ չես լինի, There are kids that never eat vegetables but grow up big and strong. երեխեք կան, որ երբեք չեն ուտում բանջարեղեն, բայց աճում են ու ուժեղ են լինում, If you don't eat your carrots, you'll have bad eyesight. եթե շուտես գազար, I լավ also տեսողություն չեն, And I գազարներ like ուտել եմ, carrots. չեմ սիրում And I still գազար, have bad eyesight. բայց իմ տեսողությունը մեկը վատ է, It was a false consequence, something. սխալ հետևանք է, մի բան, որ երբեք տեղի չի ունենա, On slide 75, 75-րդ սլայդում, this an argument to the absurd. absurd argument-ի մասն է This is a խոսքը, lot like slippery slope, basically. սա which was When if this tendency, if what we're doing now continues, we'll eventually get to this really այսինքն bad. խոսքը նրա մասն է, որ եթե շարունակեք այն ինչ որ անում եք, ասեն շատ վատ բանի կգնանք, The next one is, it's not really, it is a fallacy. It is a երկրորդը mistake. կրկին սխալ է, But it's basically, I don't care what evidence you give me, բայց խոսքը նրա մասն է, որ I'm never going to be convinced. իմ պետք չի, ինչքան էլ ապացույց տաս, ես մեկը չեմ I համոզվում, refuse to change my mind. ես մերժում եմ իմ միտքը փոխել, And when we're doing discipleship or evangelism երբ or աշակերտություն ավետարանչություն leadership ենք training, կամ առաջնորդության տրեյնինգ, there are teachable people մարդիկ կան, որ պատրաստ են and there ուսուցանվել, are people that will never learn anything. եւ մարդիկ կան, որ երբեք ինչ որ բան չեն I սովորել, had one student in seminary, մի ուսանող ունեի սեմինարիայում, came up to me, he was on the fourth class. մոտեցավ 4 կուրսում էր, And he said, ասես I գիտես, studied here 4 years 4 տարի է սովորել եմ, and my theology and my Իմ opinions have աստվածաբանությունը not changed at all. եւ իմ կարծիքները ընդհանրապես չեն փոխվել, His pastor happened to be standing right by me when he said this. իր հովիվը իմ կողքը կանգնած էր, որ ասեց սա, His pastor said, if I knew that was happening, իր հովիվը ասեց, եթե I would գիտեր, have որ told you to quit going to seminary. սենց է լինելու, կասեք քեզ որ չգնաս Why սեմինար, did you spend 4 years to learn nothing? 4 տարի ինչ ես անցկացրել, որ ոչ Some մի բան people չսովորես, are not going to learn. որոշ մարդիկ ուղղակի չեն սովորելու, Now the next two are really weird. հաջորդները շատ տարօրինակ են, To me, these are a little bit newer mistakes. իմ համար սրանք ավելի նոր սխալներ են, I'm right because I'm wealthy. ես ճիշտ եմ, որտեղ ես հարուստ Just եմ, accept it. ուղղակի ընդունեմ, I'm a successful businessman. ես հաջողակ բիզնեսմեն So եմ, everything I say about business. այսինքն has to be բիզնեսի մասին ինչ որ ես ասում եմ, պիտի ճիշտ լինի, There are people that go to seminars and մարդիկ get big են money, գնում են սեմինարների եւ շատ գումար են where ծախսում, speakers basically tell them this. որտեղ այս խոսնակները իրենց հետևյալն են You ասում, put up a picture, see my house, տեսնում ես տունս, see my boat, տեսնում ես see my նավս, car,
ավտոս, see my beautiful wife, սիրուն see կնոջս, my smiling children. ու ծիծաղող երեխաներին, You can be this if you just give me $500. եթե $500 տաս, դու էլ կարող ես լինել How սա։ do you know it'll work? Ինչպես ես ասում սա։ Because I'm wealthy. Ինչպես գիտես, որ ես ճիշտ եմ ասում, Because որովհետև I'm ես հարուստ եմ, որովհետև ես հաջողակ եմ։ Now the sad part is, Եվ սրա տխուր մասն այն է, in America, Ամերիկայում, do you know how that guy got that wealthy? գիտեք թե ինչպես է այդ մարդը հարստացել, Not because he was good in business, ոչ թե որ բիզնեսում լավ էր, because people bought his books. բայց մարդիկ առնում են իր գրքերը։ His wealth is from him doing these seminars where he says, if you Իր do this, you'll be հարստությունը wealthy. գալիս է սեմինարներից, երբ որ ինքը ասում է, եթե այս ինչ բաներ անեք, դուք հարուստ կլինեք, գաղափար չունի թե ինչպես Because he got հարստանալ, wealthy by selling you and you and you. որովհետև ինքը հարստացել է ձեզ գրքեր ծախելով։ But believe me, because I'm wealthy. Ինձ հավատացեք, որտեղ ես հարուստ եմ։ Or I'm poor, Ես աղքատ եմ, but poor people have to be wise. աղքատ մարդիկ իմաստուն են։ And you should listen to me Դու ինձ պիտի լսես, because I've struggled through life. որտեղ ես տանջվել եմ այս կյանքում։ So I know Ես գիտեմ, թե ինչ պետք է արվի։ wealth doesn't make you smart. Հարստությունը քեզ չի Poverty doesn't դարձնում make you smart. խելացի, ոչ էլ աղքատությունը։ Even experience doesn't make you smart. Նույնիսկ փորձառությունը քեզ իմաստուն չի դարձնում։ Our experience in life will either make us Our better կյանքի or փորձառությունը worse. կամ մեզ ավելի լավը կդարձնի կամ ավելի վատը։ Sometimes their Երբեմն argument is just bad. I mean, it's իրենց weak. փաստար կողակի վատն է, թույլ է։ Their claims are bad or weak. Իրենց պնդումներն են թույլ, Their logic is bad. իրենց տրամաբանությունն է թույլ, Their conclusion, իրենց եզրակացությունը այդքան էլ լավը չի։ ooh, and I like the last one on this page. Եվ այս վերջինը հավանում եմ ստեղ։ I'm the priest. Ես քահանա եմ, So you should believe me. հետևաբար դու ինձ պետք է լսես։ I'm the bishop. Ես Of this area. եպիսկոպոս եմ այս տարածքի։ I'm the Pope, Papa Rimsky. Ես Ռոմի պապն եմ, So believe me. հավատա ինձ։ I'm the ordained pastor. Ես ձեռնադրված հովիվ եմ, So you should just accept what I say is true. պետք է ուղղակի ընդունես այն, ինչ որ asում եմ, որպես I'm ճշմարտություն։ a really dedicated Christian. Ես շատ նվիրված քրիստոնյա եմ։ There's a lot of arrogance in this. Սրանց շատ հպարտություն կա։ Either because of my character Կամ իմ բնավորությանից or ելնելով, because of my position, կամ էլ իմ պոզիցիայից, I'm pretty much always right. ես միշտ ճիշտ եմ։ Գրեթե միշտ Nobody's ճիշտ։ always right. Ոչ ոք միշտ ճիշտ չէ։ Even the Catholics have this. Նույնիսկ interesting principle. կաթոլիկները այսպեսի հետաքրքիր սկզբունք ունեն։ When the Pope speaks Երբ Ռոմի պապը խոսում է, as the Pope որպես պապ, in the name of the Catholic Church, կաթոլիկ he եկեղեցու never անունից, makes a mistake. նա երբեք սխալ չի անում։ But in personal conversations, he can make mistakes just like us. Բայց սովորական խոսակցություններում բոլորիս նման նա կարող է սխալներ անել։ Speaks Հետաքրքիր as է, the Pope, նա խոսում է որպես պապ, նա սխալներ թույլ չի տալիս։ daily life. Բայց հարորյա կյանքում ինքը This սխալներ է one's թույլ pretty տալիս։ much based on arrogance. Եվ սա էլ կարելի ասել հիմնված է, չէ, այսի վերջինս moral superiority, I'm better than you are. sorry, ես ավելի լավ եմ քան դու։ Either by status, Այդ փորը որ ասում է աղքատ ես ուրեմն claims are bad, your logic's bad, or your poor argument, no, he means like when I'm poor, that means I'm No, what? the, Oh. the appeal to poverty means trust me because I'm poor. Հա, այսինքն բան նշանակում է, որ վստահինց որտեղ ես աղքատ Trust me because I'm wealthy. կամ դրա նախորդը վստահի որտեղ ես հարուստ եմ։ In America, what's happening? Այն ինչ որ տեղի is ունենում this Ամերիկայում, idea, unfortunately, այս գաղափարն է ցավալիորեն։ there are some very poor neighborhoods in America Դան շատ աղքատ where համայնքներ a են, lot of black people live. որտեղ շատ սևեր են ապրում, And some of them have started to say, եւ իրենց ոմանք սկսել են ասել, if you're white, you just can't understand. դու սպիտակ ես, չես կարող հասկանաս, But I'm black, so I understand. բայց ես սև եմ, դրա համար I've gone հասկանում։ through the poverty. Այդ աղքատության միջով եմ անցել։ What's funny to me is Իմ համար ինչ է ծիծաղալում, որ one of the people that said that there's this movement called Black Lives Matter. Black Lives Matter այդ կարող է ծանոթ լինել դրան։ And the head of that organization, Եվ առաջնորդը դրա, they found out that she made $2 million last year. ինքը անցած տարի $2 միլիոն է She աշխատել։ says, trust me, because I'm a black woman and I'm poor.
ինձ ուրեմն վստահ ես որտեղ ես սև կինեմ եւ ես աղքատ wealthy black parents. իր ծնողները Wealthy եղել են neighborhood. հարուստ թաղամ ասում հարուստ սևամորթներ You can't մեծացրել understand. չես կարող հասկանալ I know that, I know you, and I know that's what the Bible seems to say. գիտեմ ես ինչ ասած ես ինչ ասում բայց մեկը դու չես կարող I was raised in հասկանալ a village, ես գյուղում եմ so մեծացել you can't understand. ինքը But օգտագործում I'm էր not, դու չես կարող հասկանալ ինձ բայց because ես I'm ճիշտ եմ from the lower class. որովհետև ես ցածր կլասից եմ գալիս So when you tell that Candace Owens կանքներ you know Candace Owens was she the So one what that exposed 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 this person Yeah, she was, Yeah. and she's black, and she exposed this fraud. She was a liar. ինքն էս սուտը բացայտեց The rest of these are just unfair ways of discussing things. Սրանց մնացած մասը ուղղակի անարդար ձևեր է բաներ քննարկելու The first one, սրանց առաջինը when you feel you're not convincing the other person, երբ որ զգում ես չես համոզում դիմացինիդ you change your mind, you change your argument. քո միտքը ու քո արգումենտը փոխում ես So you start arguing that Ես սկսում ես վիճաբանել որ cats are better than dogs. կատուները ավելի լավն են քան շները You find out that the other person really loves dogs. Իմանում ես որ դիմացինը շատ է սիրում շներին You figure out you're not going to convince them that cats are better than dogs. եւ հասկանում ես որ իրեն չես համոզել որ կատուները ավելի So լավն են rather քան than շները arguing that all cats are better than all dogs, Այսինքն փոխարենը որ ասես բոլոր կատուները ավելի լավ են քան arguing բոլոր that շները all Oh, cats սկսում are ես better վիճել than Rottweilers. որ բոլոր կատուները ավելի լավն են քան ռոթվելները հետո դոբերմանները You change your whole argument. քո արգումենտը փոխեցիր I can't believe the Bible չեմ կարող հավատալ Աստվածաշնչին because the church wrote the Bible. որովհետև եկեղեցին է գրել And the church is Աստվածաշունչ corrupt. եւ եկեղեցին կոռումպացված է You show evidence to the fact that դու actually ապացուցում ես որ the իրականում Bible was written by an organized church. Աստվածաշունչը գրված չի եղել կազմակերպված but եկեղեցու different կողմից authors, different books. տարբեր հեղինակներ գրել են Certainly տարբեր around. գրքեր որոնք որ There's a շրջանառվել են variety of people. եւ որպես մարդկանց բազմացան ոչ միայն եկեղեցի երարխան բայց տարբեր մարդիկ As they read these, they said, երբ որ իրենք կարդացել են սա իրենք ասում են մենք տեսել ենք Աստծուն այս գրքերի մեջ and suddenly they go, եւ իրենք ասում են առողջություն well, I can't believe the Bible չեմ կարող հավատալ because there's a Աստվածաշունչին lot of errors in it. որովհետեւ այնտեղ կան լիքը սխալներ Wait a second, you Yeah, changed but- the reason for not believing the Bible. քո պատճառը փոխեցիր But Աստվածաշունչի the only reason I'm հավատալ doing this Բայց is I don't want you to win. պատճառը ինչի եմ անում այն է որ ես ուզում եմ հաղթեմ այս խոսակցության So մեջ then you show them, okay, what you ask them, what errors are you referring to? հետո իրեն հարցնում ես թե ինչ Do կոնկրետ they նկատի have ունես errors in արդյոք morality, նրանք errors բարոյականության հետ կապված սխալներ են կամ in աստվածականության հետ կապված կամ dates? And ամսաթվերի եւ կառավարիչների հետ կապված you find out, oh, wait a Yes, second, they that's can't need say of it. this is a concrete error. իրենք չեն ասում որ այս կոնկրետ սխալը կա So then suddenly they start arguing. եւ հետո սկսում են այսպես վիճել I can't believe the Bible ես չեմ կարող հավատալ because it's Աստվածաշունչին too old fashioned. որովհետեւ շատ հնաոճ է It's been around too long. ես շատ երկար You see what ժամանակ they keep doing. տեսնեք ինչ են անում իրենք They had one argument, մի արգումենտ ունեն didn't work, so let's got a Չաշխատեց counter argument. սրա So I'm հակապ not going to հաստատ come ունեն back and discuss that further. այսօր ես այդ չեմ I'll come շարունակելու up with another reason. ուրիշ մի արգումենտ եմ տալու When that doesn't work, I'll դա come up չի with another. աշխատում մյուսը And what is happening is Բայց that ինչ է one տեղի person ունենում այդ մարդը cannot build arguments as well as the other, չի կարող արգումենտներ կառուցել այնքան լավ but they ինչպես don't want մյուսը to admit they're not right. բայց իրենք չեն ուզում ընդունել որ սխալ են So they keep changing what we're talking about, այսինքն նրանք փոխում են խոսակցության թեման basically in an effort to make you tired. այսինքն ուզում են քեզ հոգնեցնել They don't want ջանք to talk են about this. որ ասում մասին չխոսես Woman at the well, ջրորի մոտիկին եմ she brings up the mountain. սարի մասն է խոսում Oh, he answered my question. պատասխանած հարցից She brings up my husband. բանա He says, oh, you don't really have a husband. խոսում եմ մարդու մասին ինք ասում որ իրականում չունես ամուսին Changing what she's talking about. փոխում է այն ինչ Really մասին not որ խոսում wanting որովհետև իրականում
չի ուզում ընդունի, որ Հիսուսը ճիշտ է։ The next one is similar to this, but you're not changing. Մյուսը նման է սրան։ In the first one, you're changing what you're talking about. Առաջինում դու փոխում ես այն ինչի մասին որ խոսքը գնում է։ Եվ քո հիմնական արգումենտը, And this one, you're saying, in the ստեղ դու beginning, you ասում say, ես, սկզբում դու ասում ես, okay, if you can show me եթե դու կարաս ցույց տաս ինձ 5 biblical texts 5 տեքստ Աստվածաշնչից, that show that որ a ցույց է person has տալիս, to repent and նրանք believe, պետք է and then they get back up. ապաշխարի, հավատա եւ հետո I'll մկրտվի։ believe you. Ես կհավատամ քեզ։ You show that person 5. 5 հատ ցույց ես They տալիս։ say, well, if Նրան you can լավ, show me 5 more, եթե 5 հատ էլ ցույց տաս, you show them 5 more. 5 հատ էլ ես ցույց տալիս։ And if you can show me 5 more, Եթե 5 հատ էլ ցույց տաս, so they keep asking for more and more ավելի and more ավելի են evidence. պահանջում փաստարկներ, The problem is they don't want to believe that. բայց խնդիրը նրանում է, որ իրենք չեն ուզում հավատան։ And they want to keep you on the defensive. Եվ ուզում են որ դու պաշտպանողական դիրքում լինես։ Now, with those kind of people, Այդ մարդկանց հետ that's where we come back and say, գալիս ենք խոսում ենք, if I can answer all your questions, եթե ես քո հարցերին բոլոր կարողանամ պատասխանել, կհավատաս, so you're really putting them on a spot. You're այսինքն saying- դու ես իրանց You're actually in a nice way saying, սիրուն կերպով դուք ասում եք։ do you want to understand this or do you just want to play a game with me? Ուզում ես հասկանալ ինչ եմ ասում, թե պրոստը խաղ ես խաղում։ And some will say, well, it doesn't matter how much evidence you give me, you're not going to. Որոշները կասեն, որ ինչքան էլ հնարավոր է ինձ ապացույց տաս, մեկը չեմ հավատում։ Classic question apologetics. Ապոլոգետիկա Person says, կլասիկ I'm an հարցը, atheist, երբ start մարդը talking ասում է about ագնոստիկ է, աթեիստ է, սկսում ես խոսել Աստծո They գոյության keep asking ապացույցի for more մասին, evidence. եւ եթե էլ ավելի շատ ապացույցներ են You ուզում, have to stop at some point and say, Բակին if I շնորհիվ answer պետք է all հասնես questions, ասես, եթե բոլոր հարցերդ կարողանամ պատասխանեմ, դու քո կյանքը պատրաստ կլինես Հիսուսին նվիրելու։ And some will just say no. Որոշները ուղղակի I'm կասեն never ոչ, gonna do that. ես երբեք էլ չեմ անել Thank դա։ you for the discussion. I'll be back. Շնորհակալ եմ քո, շնորհակալ եմ զրույցի համար, կաղոթեմ քո։ Don't throw your pearls before swine. Քո ձեր մարգարիտները խոզերի առաջ մի Don't գցեք։ keep, you know what Jesus said, if you go in and you witness in the town Երբ որ and they մի receive you, տեղ ձեզ ընդունում են մնացեք հետեղ, մի քաղաք, if they don't receive you, եթե չեն ընդունում ձեզ, դուրս եկեք։ and sometimes we have to do that with people. Երբեմն մարդկանց հետ է They're պետք է they're անել։ gonna just keep asking for more and more and more Այն քուակի information. ավելի շատ բաներ են հարցնելու եւ ոչ մի ընտրություն, ոչ մի բան չեն կատարելու։ The next one, 2 wrongs, Հաջորդը երկու սխալները happens in marriages all the time. կամուսնական հարաբերություններում շատ հաճախ է տեղի ունենում։ You know, you're saying to your wife, Կնոջ ասում ես, that really hurt my feelings when you That- said this. երբ որ ես ինչ բան ասացիր, ես երբ ված գացի։ And she says, well, you said something that hurt my feelings Ես yesterday. ասում եմ, դու էլ մի բան ասացիր, որ երեք ինձ վիրավորեց։ And rather than admit I'm wrong, Փոխարենը որ ինքան դու ես սխալ եմ, you're just as wrong as I am. ինքան դու նույնքան սխալ ես, ինչքան որ ես եմ, ավելի շատ։ So if we're both wrong, I'm right. Եթե երկուսը սխալ ենք, ուրեմն ես ճիշտ եմ։ It's a defensive mechanism. Սա էլ պաշտպանական մեխանիզմ է։ Well, you do this too. Դու էլ ես դա անում։ David starts trying to say, Դավիթը փորձում է ասել։ okay, Լավ, brothers, եղբայրներ, let you preach. ես կթողեմ որ քարոզեք, Let me give you some suggestions how to improve it. բայց մի քանի խորհուրդներ տամ, թե ինչպես կարող եք լավացնել։ Fun moment. Սա հետաքրքիր բան է։ You can humble yourself and receive his Կարող եք ձեզ advice. խոնարհեցնել ու Դավիթի խորհուրդը լսել, Or you can say, կամ կարող եք what ասել, makes you think you preach that well? ինչ ես մտածում, որ դու ես այդքան լավ Oh, քարոզ։ you say I didn't use my illustrations right. Դու ասում ես, որ ես իմ but իլյուստրացիաները your լավ չեմ illustrations are just so օգտագործում, weird. բայց No քո way. իլյուստրացիաները շատ տարօրինակ են, ոչ մեկ չի And հասկանում։ you said I didn't interpret the text. Ասել լավ չեմ մեկնել տեքստը, 7 բայց years ago when you 7 տարի առաջ երբ որ you քարոզեցի, quoted a Bible passage. սխալ կերպով ես մեջ բերել Աստվածաշնչից հատված։ Սա պաշտպանական մեխանիզմ է։ I don't really want to have Ես չեմ productive ուզում dialogue. պրոդուկտիվ զրույցում I ունենալ։ just Հետևաբար ես ուղղակի փոխել եմ թեման։ selective evidence we really already did. Uh-huh. Accidentally duplicated that one. Multiple arguments. Մի քանի արգումենտ, This is basically like special pleading. We just keep changing Uh, what we're talking about. այսինքն փոխում ենք հանդարտ թեման, ինչի մասին որ խոսում ենք, And we finished all the logical եւ մենք things. բոլոր տրամաբանական սխալները վերջացրեցինք։ Okay.
Now, I'm going to give you an assignment for tonight about it. Հիմա Okay? այս երեկոյան ես մի It's not հանձնարարություն եմ տալիս. It's not what? It's not It's that hard. Դժվար չի լինի։ You guys can do it together. You can just- Կարող եք իրար տանել։ But I want you to look back through all of those ones we went through. Ոնց բոլորին նայեք, որոնց վրա որ անցանք, And I want you to find 5 եւ 5-ը գտեք, that you encounter most often որը դուք ամենաշատն եք in your հանդիպում daily life. ձեր առօրյա կյանքում եւ ծառայության մեջ։ Now, there's like 40 of them. 40 հատ կամ մոտավոր։ I don't want 40, Չեմ ուզում but I 40։ want you to go, oh, Բայց I really need to remember these 5 այս 5-ը իրոք պետք է հիշեմ, because որովհետեւ either I encountered this in marriage or I կամ encountered this at ամուսնության work. մեջ եմ հանդիպում, կամ գործի տեղ եմ հանդիպում, կամ But I want ավետարանության you to մեջ։ pick 5. Այս ուզում եմ ընտրեք 5-ը։ Don't spend a lot of time on this. Շատ ժամանակ մի տվեք սրան։ But just pick 5. Ուղղակի 5-ը ընտրեք։ And tomorrow when you come in, you're going to have to tell me what are your 5, Վաղ առավոտ երբ որ գաք, ասեք որն են ձեր where 5-ը, you encountered them, որտեղ եք առնչվել դրան, and how can you deal better with them. եւ ինչպես ապագայում կարող եք սրա հետ So you have to ավելի find 5 what? լավ վարվել։ 5 հատ պետք է գտնեք։ Hold on, you have to find 5 what? 5 հատ ինչ պետք է գտնեք, ասողն։ ՏՐԱՄԱԲԱՆԱԿԱՆ Logical Mhm. mistakes Արել կամ անձ that I've done or I'm doing, Yeah, Correctly. or you hear in other people. կամ ուրիշ մարդկանց մոտ ես հաճախ Could լսում։ be mistakes you made or mistakes. Կարող քո սխալներս լսեն կամ ուրիշները, բայց քո այդ հաճախ հանդիպող։ Tell me why you picked this 5 Ասում ես թե ինչի ես այս 5-ը ընտրել and where you've encountered this. եւ որտեղ ես հանդիպել So սա։ you're thinking in Քո conversation with մտածելակերպի others. մեջ, ուրիշ մարդկանց հետ զրույցի մեջ եւ այլն։ And third thing, how can you Եվ երրորդը, watch out for these in the future? How can you deal with them better? ինչպես կարող ես զգույշ լինել ապագայում սրանց հետ կապված կամ ավելի լավ If վարվել։ you forget, Fred wrote down Yeah, what you right. have to do, right? Ֆրեդը գրի առել թե ինչ պետք է անեք։ If not, David hasn't memorized it. Եթե չէ, ես ամեն ինչ հանգիր եմ արել կարող So կապված։ 5 5-ը, that happen a lot. որ հաճախ են տեղի ունենում, Why you picked them? ինչու եք ընտրել, Where you've seen this? որտեղ եք տեսել սա What you can do. եւ ինչ կարող եք անել սրանց հետ։ Okay, did you get it? Հասկացաք։ Ah, Yeah, but it's a hard assignment. it's fine. Now, this is what I'm gonna tell you. Ահա ինչ եմ սա ասում ցած։ Don't spend more than 30 minutes on it. Կես ժամանակ ժամանակ մի ծախսեք սրա If վրա։ you spend 30 minutes, Եթե կես you haven't got your 5, 5 հատեր չունեք, you can quit. կարող ես But I թողնել, expect you to come in with at least 2 or 3. բայց գոնե երկուսը Try to have 5. հատեր։ Փորձեք 5 հատ But you don't ունենալ։ have to spend 3 hours. I don't want you to 3 spend, ժամ մի տվեք սրա, մի անցկացրեք սրա I վրա։ want you to spend 30 minutes. 30 րոպե։ Մի հատ հարցն եմ I got one question about these. One of our slides is written, Վերջի բանը Last thing. հարցնում եմ it is, Slide number, Համարնա։ 74. that The last one we have is for argument. or argument means just that you don't have good evidence or logic or, yeah. It's that the quality of your argument is bad. It's not necessarily, that's a very general one. But I wrote down because we were like going one by one, and at that time I remember we were discussing that there is an example of someone says, "I'm the Pope. You have to believe me." Is that the kind of- That is that moral superiority. But I don't see it in my slides. Մոռ համար ասա։ You don't have that one? Okay, No. that one Is should it be. in Russian? Անգլերենով է վերջ։ After It is, oh, there. it's for argument. Yeah, go and ahead, then there is the Go ahead and Russian. add that to your slide, because, On which one? This? it's on number 75. Right after port argument, right, moral superiority. And 75, it's in Russian. Okay, whichever one says port argument in English, right after port argument, right, moral superiority. Like, I add one more here Yep, or you in add, front? no, you add one. I Okay, add Yeah, one it's more. just another type. Moral. Okay. Now this should be, you can take a breath. Կարող շունչ քաշեք մի հատ։ This is easier stuff, Ավելի հեշտ բաներ են կարես։ because it's basically how can we use questions Ինչպես ենք when we're օգտագործում discussing հարցը։ ideas?
երբ որ քննարկում են գաղափարներ։ These questions are to understand the other person better. Այս հարցերը նրա համար են, որ դիմացինին ավելի լավ These ճանաչեն։ questions are to clarify why they believe what they believe. Այս հարցերը նրա համար են, որ հասկանանք, թե ինչու են հավատում, They're designed այն to ինչ help you know how հավատում։ strongly they believe this, Նրա համար է, որ հասկանանք, թե ինչքան ուժեղ են հավատում, and they will reveal many of these եւ իրենք ցույց կտան logical mistakes. այս տրամաբանական սխալները։ These are more conversational things, Սրանք ավելի խոսակցական բաներ են։ and I'm hoping that you will immediately see, oh, I could use that. Ես in հույս ունեմ, evangelism, I որ could կարող use that in տեսնենք, որ discipleship, սա I could use that. օգտագործել ավետարանության, աշակերտության մեջ, որոշները նույնիսկ քարոզելու ժամանակ։ So we first off need to say, Սկզբում պետք է ասենք, questions can be very powerful. հարցերը կարող են շատ զորավոր լինել, Because if, որովհետև especially if somebody եթե gets angry նամանավանդ եթե ինչ-որ մեկը բարկանում է or defensive կամ when պաշտպանողական you're է asking դառնում, questions, երբ իրենց հարց եք տալիս, stop asking the questions. ոքի դադարում եք այդ հարցը տալը, You thank them for the conversation. շնորհակալություն եք հայտնում ձեր զրույցի համար, You shake their hand ձեռքն եք սեղմում, and you say, եւ ասում "Hey, եք, we can talk again later." միգուցե ավելի But ուշ կարող this խոսալ։ isn't like, maybe we can hear you later like the Athenians did. Բայց դա ինչ ծեր աթենքի ժողովուրդն են ասում 100 տարի հետո քեզ Stop կասեն։ asking questions, Չէ, ուղղակի to leave the door open. դուրը բաց է սպահում, բայց հարցեր դադարում ես տալ, որպեսզի այս դուրը բաց լինի հետագա զրույցների համար։ Jesus used a lot of questions Հիսուսը շատ հարցեր է օգտագործում, because questions stimulate people. որովհետև հարցերը մարդկանց կներեք ստիմուլացնում են մտածելու։ Questions help you understand what the other person is thinking, Հարցերը օգնում են հասկանալ, թե դիմացինը ինչ է մտածում, why they're thinking this, ինչու են սա մտածում, and how open they are to maybe change their ideas. եւ ինչքան բաց են իրենց գաղափարները փոխելու։ Third, Երրորդը asking questions հարցեր տալը can actually իրականում կարող է help the other person understand քո better դիմացինին հասկանալ ավելի what լավ, they're thinking. թե ինչ են իրենք մտածում։ It's a way of them explaining to you, Իրենք քեզ բացատրում են, but in that process, as they explain it to you, բայց երբ որ իրենք բացատրում են քեզ they այդ will start գործընթացում, looking more carefully at what they think. իրենք հանկարծակի ավելի ուշադիր են իրենց մտածածի My մասին։ wife asked me, Երբ իմ կինը հարցնում է ինձ, "Okay, Dan, you think we should do this?" դե ինչ ես մտածում, Why? պիսա անենք, ինչու։ I love that and hate that Ես սիրում եմ դա եւ ատում եմ դա, because I have to think. որտեղ ես պետք է մտածեմ։ I have to go, well, Մտածում դե, and sometimes I go, I don't know. երբեմն ասում չեմ անում, I just want to do that. ուղղակի ուզում եմ դա անեմ։ Դա I'm not opposed to it. I just want to know why. դեմ What is- չեմ, ուղղակի ուզում եմ անեմ ինչու ես ուզում։ or why do you think that? Ինչու ես մտածում դա։ Hovnan thinks that Armenian Հավանում եմ food is մտածում better եմ, than Georgian food. որ հայկական կերակուրը ավելի լավ է, քան թե վրացական ուտեստները։ Հա։ Նա հավես այգա։ Okay, you think that a lot of Syrian food is tastier than, Դու մտածում ես, որ սիրիական կերակուրները ավելի համովակ քան հայկական։ if he says that, I would Ես say, դա ասում եմ, ասում ինչու։ what about it is more tasty? Ինչն է ավելի համով դարձնում։ Ավելի համեմված Դա հետո համեմվածը ինչ նկատի ունես։ Իրան տարբեր տեսակի It's different kind of spices there. Չգիտեմ ինչ բարձր շաղել են անում են Like there's more variety, more tastes, I guess. հետո արաբական ժողովուրդը Arabic people in general ավելի ուտել like eating more. Okay, okay. օրվա sense անգամ Սիրիայում հիշում եմ Syria, I remember, ձեռքով տեսնում էին but այսօր when ոնց they է saw people, հարցնում էին այսօր ինչ է ուտելու like after saying, how are you? They were asking, what are you going to eat today? Okay. So they asked. And Food is of a part of, course, big part of the culture. այսինքն մշակույթի մեծ մասն է ուտելիքը, ուտելը։ Yeah. Now, I ask you one simple question, Բարձ հարց եմ քեզ and I got a տալիս։ lot of information about you, Եվ լիքը տեղեկություն իմ about your մասին, background, քո background-ի About why you մասին, think that way. ինչու ես մտածում այդ կերպով։ and I Եվ hope that it made you feel like I was interested in you. ես հույս ունեմ, որ դու քեզ թվաց, որ ես հետաքրքրված եմ քեզնից։
And that's not manipulation. if you're Մանիպուլյացիա genuinely չի սա, interested. եթե դու իրոք հետաքրքրված ես, ես իրոք հետաքրքրված եմ։ So one of the questions we can ask, Իմ հարցերից մեկը որ կարող ենք տալ, remember our Jehovah Witness that I talked about? նշում Haman ենք մեր said, Եհովա վկային "Don't you think որ the եկավ world would ասաց։ be better if everybody read the Bible?" Ես կարծում եմ աշխարհը ավելի ախտեղ չլինի, եթե բոլորը Աստվածաշունչ կարդային։ I could come back to the question. Ես կարող եմ այս հարցով ինձ մոտենալ։ I think that, but what do you mean by the Bible? Հա, համաձայն եմ, բայց ինչ նկատի ունես Աստվածաշունչ ասելը։ When you say Bible, Երբ what որ ասում ես Աստվածաշունչ, you have in mind a particular translation? կոնկրետ թարգմանություն ես քո մտքում, You know, what are we talking about? What Ինչ verse մասն է do you խոսքը։ include in the որ Bible? գրքերն ես դու ներառում Աստվածաշունչում։ Well, I think everybody needs faith. Մտածում եմ բոլորը ունեն հավատքի կարիք։ Հա, շատ լավ է։ Okay, well then what is faith? Ովն ինչ է հավատքը քեզ։ Understand faith. Ոնց ես հասկանում հավատքը։ That's a serious question. Լուրջ հարց եմ What do you, տալիս։ what is faith to you? How do you Հավատքը ինչ է քո համար, ոնց ես հասկանում դա։ I know you have an answer. You've told me already. Գիտեմ, որ արդեն պատասխան ես այդ հարցին։ Հավատը կարողություն է։ It's an ability Okay. Իր մեջ ներառում է 3 and շերտ, it includes 3 layers, գիտելի, knowledge, Knowledge. փաստերի համաձայնություն, the agreement of facts, Yep. եւ անձնական վստահություն։ and personal Դա conviction. հոգեվոր հավատի And this is about spiritual faith that I'm talking about, So biblical as faith. you understand faith, Ոնց որ դու ես հասկանում հավատը, it starts with understanding, այսինքն Is that սկսում է հասկացողությունից, ճիշտ է, but it doesn't end with understanding. բայց գիտությամբ կամ հասկացողությամբ ամեն բան չի ավարտվում։ Is that what you mean? Այդ նկատի ունես, You said it has 3 aspects. ասեցի ունի 3 ասպեկտ կամ 3 շերտ։ Does it have to have all those 3 aspects? Why? Պարտադիր է, որ այդ բոլոր 3 ունենա եւ ինչու։ I know you're tired. Given որ հոգնած ես։ Thank you. I'm just thinking how to respond Okay. to this question as best as I can. My question made you think, right? Իմ հարցը քեզ մտածել տվեց, չէ՞։ Now you had an answer in your head, Եթե քո գլխում արդեն պատասխան but ունենա, suddenly I've made you think more about մեկ, բայց ավելի շատ what you մտածեցի, actually think. թե ինչ դու իրականում մտածում ես մասը։ That's the genius of what Jesus did. Ահա այս էր Հիսուսի գենին, այն ինչ որ արել էր ինքը։ By what authority Anjan. did you cleanse the temple? Ինչ իշխանությամբ դու մաքրեցիր I տաճարը։ had to tell you that, but just answer me one question. Հա, սիրով պատասխանեմ, բայց միջև այդ մի Was հարց։ John's authority from heaven or was it from man? Հովանեսի իշխանությունը երկնքից էր թե մարդկանցից։ Suddenly they have to think. Հիմա իրենք պետք է They, մտածեն։ they even, kind of Իրենք նույնիսկ say this, this is the consequence if we say Այս that. ասենք sense կլինի, անենք sense կլինի։ He's definitely made them think. Ինքը իրենց մտածել տվեց։ And they're attacking, Եվ իրենք հարձակվում են, and then suddenly they're retreating. հետո he's attacking And Jesus. they're attacking Jesus, and then suddenly Իրենք Հիսուսին մեկ հարձակվում են, Jesus has Yeah, them but, backing. Հիսուսն են անորինք հետ քաշվեն, They don't նահանջեն։ get their original question, Իրենց սկզբնական հարցը մոռանում են։ and they just say, "Well, we don't know." Ասում են, չգիտենք։ Jesus says, "Okay, since you can't So, answer my I- question, I'm not." Եթե դուք իմ հարցը չեք կարող պատասխանել, ես ձեր հարցը չեմ պատասխանել։ Եվ իրենցից կոմա քայլում։ Another good question is, Մի այլ լավ հարց։ now you believe faith has 3 parts. Հավատում ես, որ հավատքի 3 մաս են։ Հետաքրքիր է։ How did you come to that conclusion? Ինչպես ես այդ եզրակացության եկել։ Read that. Կարդացել ես, քարոզի մեջ ես լսել, Was that your church? արդյոք դա քո եկեղեցու տիպիկ ուսուցումն է։ How'd you come to that conclusion? Ինչպես ես եկել այդ եզրակացության։ He's thinking again. Քրկին մտածում եմ։ Okay, think about that. Հա, մտածի դրա How մեջ։ did you come to the conclusion that Syrian food is tasty? Ինչպես ես եկել այն եզրակացության, որ սիրիանական կերակուրը ավելի համով է։ Yes, You know, yes, որ ասեցի համոզում I was telling you it was tasty. Հայաստանի մեջ է, Հայաստանի պետների ավելի համով in comparison with Armenian foods, it's tastier from my experience. Not just mine, but other իմ շուրջինների people around me also counting their perspective, their opinions. Բայց ինքը իմ But for me, it's tasty.
Okay. because the people here at locals don't use as much spices, and they don't even like it. Okay. So it's basically based on your experience Այսինքն քո փորձառության վրա է հիմնված։ and the experience of others who Yeah. do both, right? Այն ուրիշ մարդկանց փորձառության, որ երկուսն էլ փորձել են։ So is your opinion a little bit subjective Քո կարծիքը or is it purely objective? լրիվ օբյեկտիվ է, թե մի քիչ սուբյեկտիվություն կա։ I'm not saying subjective is bad, but Չեմ ասում սուբյեկտիվ լինելը վատ է, ուղղակի։ Դե հաշվի առնելով այն, որ Taking into account that foods, you're on the right track. Keep going. there were cases when people and locals, they also agreed with me, with my opinion, and without even me saying, then I asked them, what is it that you like? They told me that the spices are richer, Okay. so that's why it kind of solidified in my, yeah, I just doubled down on what I thought in the beginning. And there's people who also try to open places, and there's a chain, food chain. So I think based on all of that, people actually like it. Okay. He could add another argument. Մի ուրիշ արգումենտ կարող է ավելացնի, I've noticed that Syrian restaurants are Սա even very սկսա- popular among Armenians. որ սիրիական ռեստորանները նույնիսկ հայերի մեջ են շատ տարածված, եթե դա իհարկե I չի։ know Hike says he likes them. Հայք ասում է, որ սիրում է, He's Armenian, but he likes Syrian food. հայը բայց սիրիական կերակուր սիրում է։ So I've Այսինքն, actually asked two questions. ես How did you եկան come to that երկու conclusion? հարցի հրվաստեց, ինչպես Why- եկել այդ եզրակացության, You gave ինչ me the ես first մտածում, որ answer. Well, ճիշտ է, I've պատասխանեցի, experienced, I've eaten both. ես փորձարել եմ, երկուսն էլ կերել եմ, Oh, okay. So you actually, Yeah. in the theory, այսինքն սա it's grounded in տեսություն real չի, life. իրական կյանքի վրա է հիմնված։ And you've actually talked with other people who say, Իրականում is խոսել it եմ just me? այլ մարդկանց հետ Or հասկանում, does ասում it սա seem like ես this եմ, is true to you? թե սա ճիշտ է քեզ համար։ So I'm finding out more and more about him. What have I found out? Ավելի լավ եմ քեզ ճանաչում, ինչ եմ ինչև ես իմացա։ He tests his own opinion on opinions sometimes by talking with other people. Դու երբեմն քո այս կարծիքները հարցականի տակ ես դնում, ուրիշների հետ կիսվելով, ոչ թե հարցականի տակ, այլ ստուգում ես։ Now I could follow up and say, okay, when you were talking with these other Հաջորդ people, բանը, երբ որ խոսում ես այդ մարդկանց tell me հետ, a little more about them. չավարի շատ պատմի իրենց։ Were they all from Syria? Or were Իրանք they են Սիրիայից, living թե here? հայեր են, Հայաստանի հայեր են, To find out հասկանալու, որ whose opinion matters more to you. ում կարծիքն է ավելի արժեքավոր քեզ համար։ So we keep asking, Շարունակում ենք the հարցնել, more you know about another person, ինչքան ավելի շատ ես իմանում the ուրիշ more you մարդու can help. մասին, այնքան ավելի շատ կարող ես օգնել իրեն։ So we're not just, now, I want you to understand with these questions, Այսինքն ուզում եմ հասկանալ, որ այս հարցերը I'm not asking to talk. I'm not Yes, asking so Shem. I can say something to you. հարցնում որ ինչ-որ բան ուղղակի ասեմ քեզ։ I'm asking to hear, Ես հարցնում եմ լսելու նպատակով։ and people feel the difference. Եվ մարդիկ զգում են տարբերությունը։ Yeah, and I have to fight against this tendency. Ես այս հակվածության դեմ պայքարում եմ։ I'll ask, hold on, have you ever eaten Syrian Անանին food? հարցնում եմ, երբևէ կերել ես սիրիական կերակուր։ Okay, did you like it? Հավանել ես։ Now, I'm trying to find out about Hovman, right? Ես ուզում եմ Հովնյանի մասն ինչ-որ բան But իմանալ։ I'm still gonna have this tendency. Բայց կրկին այս You know, հակվածությունը։ one time Ես մի անգամ I ate in the Syrian restaurant ես սիրիական ռեստորանում հաց կերա, and I really liked it. ու շատ հավանեցի։ Now I'm talking about me. Եվ իմ մասն եմ խոսում ես։ If I do that for a second, I can do Ես that to build իհարկե contact, կարող եմ դա անել, ես կոնտակտը but I ստեղծել need եմ, to come back to him. բայց պետք է ինչքան արագ շուտ հետ դառնամ իրեն։ It's kind of like the young man who was on a date with a young Ջահել lady. տղեն որ մի ջահել աղջիկա հետ գնացել An է entire hour he talked about himself. ժամադրության, այդ ամբողջ ժամը ընթացքում ինքը իր մասն է խոսում։ Finally, she said, would you please stop? Աշանսս խնդրում եմ All կդադարես։ you're doing is talking about yourself. Մենակ քո մասին ես խոսում։ We need to change the subject. Պետք է փոխենք թեման։ He said, of course, no Հա problem. իհարկե, խնդիր չկա։ What do you think of me? Ինչ ես դու մտածում իմ մասին։
He didn't change the subject. Փոխած թեման այդպես։ So we ask questions. Այսինքն մենք հարցեր ենք տալիս, որպեսզի լսեն։ Often we ask questions Շատ հաճախ մենք to հարցեր ենք ask another տալիս, question. որպեսզի ուրիշ հարց տան։ And if I ask you one question Եթե about մի what's հարց the եմ քեզ տալիս, spices, ուրեմն բաներն է, այդ and you come back and համեմունքներն է, say, oh, դրանք հետ կամ ասա։ what, are there any particular spices Կան that you ինչ-որ really like? կոնկրետ համեմունքներ, որ դու սիրում ես։ I'm wanting to go deeper in the conversation. Ես ում խոսակցությունը ավելի խորը տանը։ So I ask a question to hear Հարց եմ տալիս քեզ, որ and to լսեմ։ ask another question. Եվ մի այլ հարց And I եմ do make տալիս։ statements here and there, Եվ որոշ պնդումներ եմ անում ստեղ այնտեղ, but I ask to hear. բայց ես հարց եմ տալիս, որ լսեմ։ Ոչ թե որ հարց եմ տալիս, որ խոսամ։ Question. Չորրորդ հարցը։ It's basically saying, Կարելի ասել why do ասեմ, you believe that to be right? ինչու ես հավատում, Another որ դա question, how ճշմարիտ long է։ have you thought that? Ինչքան երկար եմ մտածել այս դրա շուրջ։ Oh, where did you get your information? Oh, from what he said. Որտեղից ես գտել We քո talked to ինֆորմացիան։ other people who've eaten Ուրիշ մարդկանց հետ ես խոսել, ովքեր եւ հայկական եւ That's where you սիրիական got your information. խոհանոցից կերել են, And you could have said, and I also, I Դարը went on the ասես internet, ինտերնետում եմ նայել։ and there was this culinary expert, this food expert. Եվ ես սննդային էքսպերտ It's կա։ really interesting. He compared Հետաքրքիր է։ the two, Ինքն էլ ես երկուսը he համեմատած, compared actually three. He compared Georgian, Armenian, and վրացական, հայկական եւ սիրիական։ and he evaluated from the Գնահատեց perspective երկուսն էլ։ of a food expert, a culinary expert, Սննդային էքսպերտի տեսանկյունից ինքը what are the համեմատեց, uniquenesses of each one, որն են բոլորի and what are the յուրահատկությունները best points of each one. եւ որոնք են բոլորի լավ կետերը։ Եվ ես էլ That the first thing he mentioned, եւ ես էլ ինքս իմ համար սուրպրիզ էր, որ աչքանը որ ասեց, դա համեմունքների տարբերությունն է։ if you said that, I go, Եթե ասես դա ես մտածում, So when you're trying to understand Հետ something, փորձում եք ինչ-որ բան հասկանալ։ you not only talk to other people, Ոչ միայն խոսում ենք այլ you not մարդկանց only հետ, look at your experiences, ոչ միայն նայում եք ձեր փորձառությանը, but you actually go on the internet and you բայց like դնում եք ինտերնետ ու կարդում եք դրա to մասին։ see what experts are saying, Ուզում եք տեսնեք թե ինչ են ասում էքսպերտները finding out more and more about you, եւ ավելի շատ բան եք իմանում ձեր մասին։ not to manipulate you, Ոչ թե մանիպուլացնել but to ձեզ, serve you better. բայց որպեսզի դա ձեզ ավելի լավ ծառայի։ Now, the sixth question is about, Վեցերորդ հարցը ավելի բարդ է։ Hovnan, you Hovnan. understand faith as having three parts. Դու right? այսպես ես հասկանում, որ 3 շերտ մաս ունի հավատ։ What's wrong? Ինչ եթե դու սխալ ես։ What if your understanding of faith Ինչ եթե քո հավատքի հասկացողությունը աստվածաշնչյան հասկացողությունը չի։ I'm torturing you now. Էլի տանջում եմ քեզ։ Well, that would be bad if I was wrong, Վատ կլինի եթե ես սխալ եմ։ because I can't help other people understand how Ուրիշ to have մարդկանց faith. չեմ կարող օգնել I հասկանալ don't have a հավատքը։ real understanding of faith. Եթե ես հավատքի ճիշտ I հասկացողություն can't չունեմ, be sure that I have faith. ես չեմ կարող վստահ լինել, որ ես I'm not sure հավատում եմ։ that this is what faith is. Եթե վստահ չեմ, թե Now, ինչ է don't հավատքը։ question your definition. It's a really good definition. Քո իրականում քո սահմանում լավն է։ And the great theologian Grudem agrees. with Եվ գրուտումը մեծ աստվածաբանը համաձայն է And the կողմը։ little baby theologian Dan also agrees. Եվ փոքր երեխա աստվածաբան Դենը նույնպես համաձայն է։ It's the other way around։ Can you come back to question 7? 7-րդ հարցն են գալ։ Oh. Հետաքրքիր է։ Could you give me two sources of information Կարող ես ինձ երկու աղբյուր տալ, that really, show that those spices are the real big difference? Or do you know of anybody, are there any books I could read, articles I could read that discuss faith? Գիտես ինչ որ օրինակ 2 կամ 3 հոդված, որ խոսում են It's հավատքի։ not an attack. Սա հարցակում չի։ I'm not saying you Yes, sir. don't know what you're talking about, Ես ինչ ես խոսում։ so prove it. Ասել ապացուցի։ No, Չէ։ I'm assuming, you Ենթադրում եմ thought about this. մտածել ես դրա մասին։ And you say you've read some things. Ասում ես որ բանակ հասկացել ես կամ փորձարել ես ինչ որ I բան was coming back to you, I would say, Եթե հետ գայ քո թեմային կասեի what Syrian restaurant in Yerevan would you Մի suggest me սիրիական to go to? ռեստորան խորտ կտար To որ ես experience for myself, real Syrian. Համար զգալու թե որն է իրական սիրիական Because I can't կերակուր։ eat Syrian Լավ food հարց in արտով։ Poland. Չեմ կարող սիրիական կերակուր ուտեմ You say, Լեհաստանում։ oh, well, this one's That's it. expensive, but good, this one's Ասում եք cheap. հանգավայց լավն է, ասում եք սենց, ասում եք այժմ։ You're asking them, how do you know this? Այնպես որ ասում են թե ինչպես իմանաս դա։ You can also ask, Կարաս նաև հարցնես։ why is understanding faith important to you? Why is faith important? Ինչ է հավատքը կարևոր քո համար։
Without Հավատի։ without faith, there's no Christianity. Faith is a base. So I really need to try to understand faith too, then if I want to be a Christian. Ես էլ եթե քրիստոնյա եմ ուզում լինեմ, պետք է հավատքը հասկանամ։ Is that right? Ճիշտ է։ So if I'm understanding you're trying to tell me that faith Yes, is important not Oscar. just for you, Ոնց ասած, որ հավատքը կարևորոշ but մենք for համար, anybody who wants to be a Christian. բայց համեն մեկի համար ով ուզում է լինել Am քրիստոնյա։ I understanding you? Եվ you're understanding why? Am I understanding you? Արդյոք ես ճիշտ եմ հասկանում քեզ։ Now, you don't want me to be rude, Bogdan. You don't want to say, no, you're just really Չես dumb. ասում, չէ, դու ուղղո ես չես հասկանում։ Don't do that. Մի հետատանց բան մի ասա։ And this one you don't always want to use. Դու ասնեկա միշտ չի որ լավ օգտագործել։ How do I know you're not lying to me about these spices? Ես գիտեմ որ դու ինձ How do I չես know խափում that you're սրանց։ really telling me the truth? Չես կարող անա որ դու ճշմարտություն ես ասում, ես համեմատում ես։ That could go together, Annie. We'll go together. Okay, and you'll Right, eat it okay. first so Դու that I can առաջ see. եք ուտես որ say, տենա ապահովա։ Okay. You could say, Դու կարաս ասես։ because I really want to help people Որտե ես եք ուզում եմ be right մարդկանց with God and Աստծո հետ ճիշտ I really like to հարաբերություն help you understand. եւ ուզեմ քեզ էլ օգնեմ հասկանաս հավատքը։ Հա։ So I can trust you. You don't ask everybody that question. Բոլորին ես Some հարցը people get պետք mad. չի տալ, որովհետեւ որոշ մարդիկ գժվեն այդ հետ Others you really կապ։ need. Որոշները իրոք պետք է հարցնեն։ Okay. Now, is there another way to explain Դա ինչ որոշ տարբերակ բացատրելու։ why Syrian food is better than Armenian food? Ինչու է սիրիական If it's not the դերակատարը spices, լավ քան հայկականը։ is there Եթե anything համեմատել else that չէ։ could explain Կան ինչ որ ուրիշ բան որ կարող why է you like բացատրի, it more or why it's ինչու better? ես ավելի շատ սիրում Is կամ there շատ another ավելի լավ։ factor? Կա ուրիշ ֆակտոր այստեղ գործոն։ Here's a Syrian, that's why. Okay. Some people with some foods, they would say, Որոշ մարդիկ որոշ well, կերպարներ it's the բաց spices mostly, հիմնականում but I համեմունքներ են, also like the texture of the food. բայց նաև It's not smushy like տեքստուրան potatoes, եմ սիրում ես։ you know, and it doesn't fight with me, but you know when you bite into Syrian food. Դու զգում ես այդ երբ որ Now, I know կծում that's ես, not weird. For some people, զգում ես չսիրան, բայց այդ տեքստուրան կերակուրը շատ կարևոր է որոշ մարդկանց համար։ So can you give me another way to explain why it's that way? Բայց Why you like it? մի հատ մի պատճառ գտա ինչ ես սիրում։ You define faith as having Դու these three հավատքը aspects. այդ երեք ասպեկտներով է սահմանում։ Do all Christians understand faith in that way? Արդյոք բոլոր քրիստոնյաներն այդ կերպով հասկանում haben։ It's not why. Որ եթե ոչինչու։ Explain to me some of the other ways that Բացատրի some ինձ Christians might understand faith. ինչ որ ուրիշ տարբերակներ, որ որոշ քրիստոնյաներ կարող են հասկանան։ So I'm asking, so you really Հարցնում եմ որ have հասկանա, considered արդյոք դուք նկատի եք ունեցել բոլոր մնացածներին։ Now, we're going to stop on that because you guys are really Հիմա tired. դրա վրա սրանով կավարտենք, որովհետև շատ հոգնած եք, բայց I would encourage լավ էր you այսօր։ in the future, sometimes those Դրան- questions, Այս հարցերին նայք վերջում, they're հետո very easy to bring up in a conversation. շատ հեշտ են օգտագործել It's խոսազրույցները։ very natural, somebody expresses an Բնական է, opinion, ինչ-որ մեկը իր կարծիքն է you ask them these արտահայտում։ questions, Այս հարցերից ինչ որ բան եք flow հարցնում, out of that into a very good spiritual conversation, դրանից կարող շատ լավ and հոգեոր it also խոսակցություն just helps հասնել։ you get to know somebody better. Կամ ուղղակի կօգնի ձեզ ինչ որ մեկին ավելի լավ ճանաչել։ And so I would encourage you, Այնպես որ ձեզ կքաջալեմ, ձեր հարցերը ավելացրեք։ I am convinced Ես վստահ եմ, that if we really want to impact lives որ եթե մենք իրոք ուզում ենք մարդկանց վրա ազդել, through personal interaction, անձնական շփումների we're going միջոցով, to have to learn these three things really մենք well. պետք է երեք բան սովորենք շատ լավ անել։ We're going to have to learn to ask good questions. Պետք է սովորենք լավ հարցեր տալ, We're going to have to learn to listen very Sorry. closely to what they're saying. լավ լսել թե ինչ են ասում։ We're going to have to learn how to share God's Պետք truth. է սովորենք թե ինչպես Աստծո in little mini ճշմարտությունը blocks. կիսվենք փոքր Not 20 բլոկներով, minute sermon, 20 րոպեանոց քարոզ չէ, but 2 to 3 sentences. բայց 2-3 նախադասություն, So the person makes a comment որ մարդ ինչ որ կոմենտ and անում։ say, oh, do you know that in the Yes, Bible sir. it says, Գիտես որ Աստծո շնչում ասում է,
And then I go back to asking my question. Եվ հետ եմ գալիս իմ հարցերը տանում։ Եկեք սովորենք լավ հարցեր տա, Hear God's word. in a Love variety us, of ways. եւ աստծո խոսքի սեր տարբեր And կերպերով a lot of ձևերով։ things, truths you need to be able to share. in a Լիքը very ճշմարտություններ short- կան, որ պետք է կարողանանք շատ կարճ ժամանակում կիսվել։ Ինչու՞։ You normally don't do a monologue in a conversation. Որովհետեւ մոնոլոգ շատ ժամանակ զրույցի մեջ տեղի չի ունենում։ Now, I talk a minute and a half. Ես մի րոպե You talk a կեսկասում minute եմ, and a half. դու 10 րոպե If I talk կեսկում 5 minutes, you're ես եթե already. 5 րոպե խոսում եմ, դու արդեն You don't հոգնած ես։ want Չես ուզում ինձ լսես։ When I'm sitting there and all I'm doing is being, Օ, եթե ես անում գլխով I have to watch it because my brain is saying, Trying to how sort of can I get away well, from this person? ինչպես կարող եմ այս մարդուց I'm not անցնել։ enjoying this. Ինձ դուր չի գալիս է։ That's all my advice for today. Այսքանը այսօրվա համար։ And I'm giving you back 5 whole minutes. 5 րոպե ես տալիս եմ։ You can't say that I'm a mean professor. Դասակ որ ես կոպիտ Tomorrow, դասախոսում։ we'll pick up there. Tomorrow's- Վաղ կշարունակենք այստեղից կլինի լիքը հավես բաներ։ Իմ համար ամեն դեպքում Tomorrow we're gonna talk about world. վաղը խոսել ենք աշխարհայացքների մասին։ Ինչպես են մարդիկ տեսնում կյանքը, հոգևոր հոգեբանություն է, հա։ վերլուծել աշխարհայացքներ And how to better եւ express your ինչպես personal կարող են world. քո անձնական տեսակետը I արտահայտել։ think you have a lot of fun. Մտածում եմ, որ շատ հավես կլինի դա։ Wednesday, Վերջի օրը, which is Thursday, նորին շաբթի օրն է, we're gonna talk about խոսելու ենք how can you better read. ինչպես կարող ենք ավելի լավ կարդալ գրված մատերիալ եւ ավելի լավ լսել խոսում ինչ-որ քարոզ։ Ինչին պետք է ուշադրություն դարձնել կարդալիս եւ երբ որ ինչ-որ բան եք լսում, To get more value out of what Որպեսզի you read and what you listen. այն ամենից ինչ որ կարդում կամ լսում եք ավելի շատ արժեք վերցնել, սա կոչվում է անալիտիկ կամ վերլուծական լսողություն եւ կարդալ։ You are 50% through this class. 50% արդեն անցել եք այս դասի ու դեռ ողջ եք։ So give yourself some applause in advance. Ծափարեք ինտերնետ ձեզ։ Somebody like to pray for supper. Ինչ որ մեկը կաղոթի մեր ընթրիքի համար։ Do we think Holy David should pray? Սուրբ Դավիթ կաղոթի։